Լրատվական ռադիոն ներկայացնում են։ Ողջույն լրատվական ռադիոյի եթերում աշխատանքն է սկսում բիզնեսի անատոմիա հաղորդաշարը։ Ես Սաթեն Միքայելյանն եմ եւ սիրով ներկայացնում իմ այսօրվա հյուրին։ Այսօր տաղավարում հյուրն կալել եմ Քարակերտի Քարաձուլման գործարանի բաժնետեր ղեկավար Սուրեն Գևորքյանին։ Բարևձեզ, պարոն Գևորքյան։ Պարոն Գևորքյան, ինձ մեր նախաձեռնություն պատմում էր, թե ինչքան հսկայական պոտենցիալ ունի Հայաստանը ոչ մետաղական հանքանյութերի արտադրության վերամշակման ոլորտում։ Ես որպեսզի շատ այսպես ինքս շատ չպատմեմ, ձեզ խոսքը փոխանցեմ, ինչի մասն է խոսքը, պարոն Գևորքյան, ինչ պոտենցիալ ունենք ու ինչու չենք օգտագործում։ Հայաստանը կներեք այս արտադրության անտանելի հարուստ է։ Մեր ընդերքը այսօր, ամբողջ Հայաստանի ընդերքը, դա սիլիկատների պաշար է, լրիվ պաշար է, եւ չօգտագործել այս հնարավորությունը տնտեսության զարգացման համար ուղղակի անմտություն է։ Սովետական միության ժամանակ մենք արտահանել ենք պերլիտի հումք, ոչ թե արտադրանք հումք, արտահանել ենք միայն Ռուսաստան 1,200,000 տոննա տարեկան։ Դա համահավասարազոր է օրական սուտկայում 70 վագոնի։ Ռուսաստանի 3 մեծ գործարանները ջերմամուծիչ արտադրության, էներգո համակարգի և շինարարության համար ջերմամուծիչ նյութեր արտադրել են էներգո համակարգի համար շինարարության 90% մեր հումքով։ Ունենք աշխարհում ամենամեծ եւ ամենավորակյալ պերլիտի հանքեր, դա արագած պերլիտն է։ Ըստ Հացագործյանի, պերլիտի պաշարը Հայաստանում կազմում է 3 միլիարդ խորանարդ մետր։ Դա անտանելի մեծ թիվ է եւ ամենահզոր թիվն է, եւ ինձ թվում է յուրաքանչյուր պետություն, ընտանիք, կարեւոր չի, նա պետք է գտնի այն առավելությունները, որից պետք է օգտվի։ Մենք ունենք այս պերլիտի հանքավայրերը եւ դուք պատկերացրեք, եթե մենք վերամշակենք և տարեկան վերամշակենք 3 միլիոն կամ 4 միլիոն խորանարդ մետր պերլիտի հանքավայր, մենք կարող ենք ստանանք արժեք և անմիջապես վաճառել Ռուսաստանին 3-ից 4 միլիարդ դոլարի։ Միթե կարելի այս բոլորը ունենալով հանդերձ աղքատ ապրել, այն էլ 2-2.5 միլիոն ժողովրդի համար։ Ես վստահ ասում եմ, որ արտադրության ճիշտ կազմակերպման, մեր հնարավորությունների օգտագործման համար մենք 2-3 անգամ կարող ենք բարելավել մեր ժողովրդի սոցիալ-տնտեսական վիճակը։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։